Սիրելի հայրենակիցներ, մինչ գլխավոր նյութին անցնելը, այս պայ ներկայացնենք հրատապ եկած տեղեկությունները։ Բարի գալուստ դժող, Ադրբեջանի զինված ուժերը մարտադաշտ նետելով ռեզերվային ուժեր և մեծաքանակ ռազմական տեխնիկա լայնամասշտաբ գրոհ են սկսել հարավային ուղությամբ։ Արցախի պաշտպանության բանակի տեղեկություններով կեսօրի մոտ Ադրբեջանի զինված ուժերը մարտադաշտ նետելով ռեզերվային ուժեր և մեծ քանակի ռազմական տեխնիկա, ներառյալ տանկեր և հրետանի լայնամասշտաբ գրոհ են սկսել Արցախի և Ադրբեջանի միջև շփման գծի հարավային ուղությամբ։ Հակառակորդի կողմից անտեսվում է նաև Իրանի իսլամական հանրապետության տարածքի անվտանգությունը, մեթոդաբար և շարունակաբար ոչնչացվում են հակառակորդի մեծաթիվ կարողությունները, այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Քիչ առաջ նաև տեղեկություն ստացվեց, որ հակառակորդը սկսել է ռմբակոծել նաև Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը, իսկ այս առիթով Արծրուն Հովհաննիսյանը Facebook-յան իր էջում գրել է, որ մեկ է Ստեփանակերտը հրթիռակոծելով ոչնչի չեք հասնի, միևնույն է հաղթելու ենք։ Ռուսաստանը սկսեց կոնկրետ քայլերը։ Ղարաբաղյան հակամարտության գոտի հազարավոր ահաբեկիչներ են ուղարկվում։ Մերձավոր Արևելքի ահաբեկչական կազմակերպությունների հազարավոր զինյալներ են տեղափոխվում Ղարաբաղյան հակամարտության գոտի։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Սերգեյ Նարիշկինը։ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայության ղեկավարը, մեկնաբանելով իրավիճակը Ղարաբաղյան հակամարտության գոտում, համոզմունք հայտնեց, որ կողմերը կվերադառնան բանակցությունների սեղանի շուրջ։ Հիշեցնենք, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ավելի վաղ հայտարարել էր, որ 300 սիրիացի գրոհային է Թուրքիայի Գազինաթեփ քաղաքի միջոցով Բաքու տեղափոխվել։ Նրա խոսքով այդ մարդիկ նույնականացվել են, նրանք պատկանում են Հալեպի շրջանում գործող խմբին։ Իրավիճակին ծանոթ աղբյուրները սիրիական ընդդիմությունում հայտնում են, որ Լեռնային Ղարաբաղում սպանվել է ավելի քան 93 վարսկան Սիրիայից, նրանցից 53-ի մարմինները արդեն իսկ տեղափոխվել են Սիրիա։ Մեկ այլ աղբյուր սիրիական ընդդիմությունում հայտարարել էր, որ հոկտեմբերի 1-ի դրությամբ Ղարաբաղում 322 լավ զինված սիրիացի վարսկաններ կան։ Պուտինի արագ որոշումը, Մոսկվայում զգացին վտանգը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Դաշնության խորհրդի անդամ Սերգեյ Մելիքովին նշանակել է Ադրբեջանի սահմանակից Դաղստանի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար, գրել է լրագիր կետեմ հավելելով. Մելիքովը էթնիկ լեզգի է, պրոֆեսիոնալ զինվորական գնդապետ, եղել է Պուտինի համար առանցքային կառույցի Ռոսգվարդիայի տնօրենի առաջին տեղակալ։ Դաղստանում Պուտինը նշանակում է հետաքրքրության արժանի է մի շարք առումներով, այդ թվում նաև ռեգիոնալ այն իրադրության, որ Կովկասում ստեղծվել են Իսրայելն ու Թուրքիան Բաքվի ձեռքով։ Անկարայի համար Դաղստանի թիրախայնությունը միանգամայն հասկանալի է։ Այն Ռուսաստանի թույլ տեղն է, որով Թուրքիան մշտապես փնտրելու է Ռուսաստան մուտքի հնարավորություն։ Ռուսաստանի Դաշնության նախագահ անկասկած պատկերացնում է այդ խնդիրները, առավել ևս, որ Ռուսաստանի իշխանությունը ժառանգող Պուտինը հենց Դաղստանում Բոտլիխում ստացավ իր նախագահության առաջին հարվածը։ 1999 թվականի սեպտեմբերին ահաբեկիչների խումբը ներխուշեց Դաղստան, ռեգիոնի քաղաքական նշանակության հանգամանքը ընդգծելու համար էլ Պուտինը 20 տարի անց 2019-ի սեպտեմբերին այցելեց Դաղստան հակահաբեկչական գործողության 20-ամյակի առիթով, բաժակ բարձրացնելով դրա մասնակիցների հետ։ Ներկայում Կովկասում հակահաբեկչական գործողությունը իրականացնում հայկական բանակը լայնամասշտաբ պարտադրված պատերազմում։ Այդ գործողությունը դուրս է զուտ հայկական շրջանակներից և առնչվում է շրջանի անվտանգությանը։ Լեզգի գեներալի նշանակումը անկասկած առնչվում այդ իրողություններին և առավել հատկանշական է դառնում Հայաստանի արցախյան սահմաններին ծավալված իրադարձությունների ֆոնին։ Հակահաբեկչական պատերազմի այդ օրերին Հայաստանից քաղաքական, հանրային, իսկ Արցախից պաշտոնական մակարդակով եղավ դիմում Ադրբեջանի ժողովրդներին, այդ թվում լեզգիներին, անվտանգության և սերտ գործակցության երաշխիքով։ Կոչը առաջարկ էր չներգրավվել ահաբեկչական գործողություններում, որի հաջորդ իրախը լինելու են իրենք,
Լեզգի ժողովուրդը ապրում է Ռուսաստանի հարավում եւ Ադրբեջանի հյուսիսում։ Լեզգիների հողերի մի մասը 1918 թվականին հայտնվել է արհեստականորեն կազմավորված Ադրբեջանում, գրել է լրագիր.am-ը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունը Արցախի եւ Ադրբեջանի միջև շփման գծում իրադրության վերաբերյալ Արցախի պաշտպանության բանակից ստացված տեղեկությունների համաձայն այսօր կեսօրի մոտ Ադրբեջանի զինված ուժերը մարտադաշտ նետելով ռեզերվային ուժեր եւ մեծականակ ռազմական տեխնիկա, ներառյալ տանկեր եւ հրետանի լայնամասշտաբ գրոհեց վերսկսել Արցախի ու Ադրբեջանի միջև շփման գծի հարավային ուղությամբ։ Այս գործողությունը տեղի է ունենում Թուրքիայի արտաքին գործերի նախարարի Բաքու այցի ընթացքում եւ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարների հայտարարությունից ժամեր անց Արցախի պաշտպանության բանակի կողմից գործի են դրվել անհրաժեշտ բոլոր միջոցները հարձակումը ետշպրտելու համար։ Հետևանքների ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Թուրքիան մոտ 1500 սիրիացի վարսկանն է ուղարկել Ադրբեջան։ Ադրբեջանի կողմից Ղարաբաղյան հակամարտության գոտում ռազմական գործողությունների մասնակցելու համար հաղորդում է 4H Police-ը։ Ինչպես հայտնում է Պարբերականը, վկայակոչելով իր աղբյուրը Սիրիայի ազգային բանակում, զինյալները միջև Ադրբեջան գործողվել է 5-որից 2 ամիս վերապատրաստում են անցել։ Ըստ ամսագրի, առաջին գրոհիները սեպտեմբերի վերջին տեղափոխվել են հարավային Թուրքիա, այնուհետև Գազիանթեփից Անկարա, իսկ սեպտեմբերի 25-ին Ադրբեջան։ Հրամանատարները ավելի վաղ են ժամանել տարածաշրջանը ուսումնասիրելու և ադրբեջանական զինուժի հետ զինամթերքի և զորքերի տեղաբաշխման հարցերը կարգավորելու համակորգելու համար։ Չնայած զինյալներին 4 ամսվա պայմանագրեր էին առաջարկվում, ամսական 11,000 թուրքական լիրայի, ինչը կազմում է մոտ 1500 ԱՄՆ դոլար, նրանց համար զգալի ամսական եկամուտ էր։ Շատերը ափսոսում են, որ համաձայնվել են հատկապես 55 սիրիացի վարսկանի մավամասին լուրերից հետո, որը տրվել էր մի քանի օր առաջ։ Այժմ այդ թիվը ավելի մեծ է։ Կրվողներին ասել էին, որ նրանք համալրելու են ՍԱՄՆ-ին կետերը, սակայն փոխարենը ներքաշել էին հայ զինվորականների հետ անմիջական բախումների մեջ ադրբեջանական ուժերի սակավ աջակցությամբ։ Մեր եւ ադրբեջանական ուժերի միջև որևէ փոխագործակցություն կամ հաղորդակցություն չկա, Պարբերականին ասել էր Ադրբեջանի Բարդայ շրջանում տեղակայված զինյալներից մեկը։ Բոլոր զինյալները դժգոհ են Ադրբեջանում տիրող իրավիճակից, հոգեբանական մթնոլորտը բավական բարդ է, մեր մի շարք ընկերների մահից հետո, հայտարարել էր նա։